Աշխատում եմ գրեթե 30 տարի եւ ավելին այս մանկական բաժանմունքում եւ մանկական բաժանմունքը 90-ականների սկզբից վերաճեց շատ մեծ զարգացում եւ առ այսօր այդ զարգացումը ընթանում է եւ մեծ քայլերով գնում ենք առաջ։ Մեր հիվանդների գրեթե 70-75%-ը պայմանավորված այն մեծ ներդրումների ժականգոր պրոտոկոլների, հատկապես այս վերջին տարիների ընթացքում, դեորայքային ապահովվածության եւ այլի հաշվի, շնորհիվ փաստորեն առանց իրադարձությունների կյանքի տևողությունը 5 տարուց եւ ավելի, եւ այդ ցուցանիշը հասել է մոտավորապես 70-75%-ի, եւ սա անհերթելի է։ Եվ ես կարծում եմ, որ դա եղել է շնորհիվ մեր բաժանմունքի 90-ական թվականներին վարիչի շնորհիվ, այդ ժամանակ այդ տարիներին եղել է Սամվել Հովհաննեսի Գարնիրյանը, ուղղակի 2006 թվականին ինչ-ինչ պատճառներով նշել է, որ ինքը հեռացավ մեր կենտրոնից, որ իհարկե իր անդրադարձը ունեցավ աշխատանքի կազմակերպման բացասական իմաստով ուսում, կազմակերպման և առաջընթացի տեսակետից, ուղղակի նվիրալներ էին աշխատում, որ սիրում էին իրենց աշխատանքը, եւ այս նվիրալների շնորհիվ էր, որ այդ Սամվել Դանիելյանի բացակայության ժամանակ մենք պահպանեցինք թե կենտրոնը, թե մեր հիվանդների բուժման ամբողջ այդ պրոտոկոլները եւ արդյունքները։ Եվ 18 թվականին մենք մեծ ուրախությամբ, ցնծությամբ ընդունեցինք այն փաստը, որ Սամվել Դանիելյանը վերադարձավ արտասահմանից, որում, որքան ես գիտեմ, հավաքրաբանով, հրավերով վերադարձավ եւ նշանակվեց մեր կենտրոնի տնօրեն։ Եվ այս 2-2.5 տարիների ընթացքում նորից ծաղկեց մեր կենտրոնը։ Իսկ հիմա ի՞նչն է պատճառը ձեր կարծիքով։ Ես պատճառների մասին ոչինչ չգիտեմ եւ ոչ մի հիմնավոր բան չեմ լսել։ Եվ ցավոք սրտի հենց դրանով էլ դրա այդ պատճառով էլ վրդովված ենք, անկերս ասած, եւ ուզենանք իմանալ, ի՞նչն է պատճառը իրոք։ Դիմել եք այն իրավիճակը, որը որ այս 2-2.5 տարիներում ստեղծվել է մեր կենտրոնում, եւ որ ինչպես ես ասել, ապահովությունը դեղորայքով, պայմանները, բուժական գործի կազմակերպումը, բժշկական պերսոնալի աշխատավարձների բարձրացումը, լաբորատոր ծառայության բավական ճիշտ կազմակերպումը, ի՞նչն է պատճառը, ի՞նչն է, որ դարձավ հիմք, որ այդ մարդուն ինչ որ ծանոթություն են տալիս, որ պայմանագիրը չի ներկայացում, մենք չգիտենք, եւ ուզում ենք իմանալ։ Եվ այդ բաց նամակով որ է դրվել, հենց այդ նպատակով ունենք, ուզում ենք իմանալ։ Դեռևս չկա արձագանք, ինչպես արդեն տեղեկացանք։ Այս պահին նոր իմացա, որ չկա, եւ իհարկե ճիշտ է, պետք է լինի արձագանքը, որովհետեւ մի ամբողջ կոլեկտիվ է պետք է կանգնի։ Դուք չեք պատրաստվում առանց ձեր ղեկավարի աշխատել։ Գիտեք ինչ, ես շատ կցանկանամ, որ այդ ղեկավարի հետ աշխատեմ։